Atkıttan konuları tuğlen talis mes. Bacayetel kararı san kağıtta kanısan uzay yok tuğko omeri. Aveli hıstak pat kereatsın el. Te inşkisi hıntirlerin asor. Karevol bu mer hanur san kormit. Bana karambar. Ayet amene hınara olsun el talis. Kararı sana çözgürtel. Yevu umet mıtsın el. Ayet çaragırı vuru men irakanasın el. 2014 թվականի բյուջեի համար հենք է 2013-ի տնտեսական տարին, ուստի մինչ նոր բյուջեին անցնելը Սպարտակ Թևոսյանն անդրադարձավ անցնող տարվա մակրոտնտեսական ցուցանիշներին։ Ընթացիկ տարվա այսօրվա դրությամբ արձանագրված տնտեսական զարգացումները, ինչպես նաև վարվող քաղաքականությունը, իրատեսական են դարձնում 13 թվականի տնտեսական աճի 9%-ի կանխատեսումը, որը կապահովի համախառն ներքին արդյունքի 68 միլիարդ դրամի ցուցանիշը։ 9% տնտեսական աճ կապահովի 2014-ին, կանխատեսեց երկրի գլխավոր ֆինանսիստը։ Բյուջեի ավելի քան 3 միլիարդ դեֆիցիտը թույլատրելի շրջանակներում է։ Ծախսերը աճելու են ավելի քան 13%-ով, եկամուտների մասով հիմնական միտումները պահպանվելու են։ Պետական բյուջեի սեփական եկամուտները 33.5% միլիարդ դրամ։ 13 թվականի այն ավելին է 2.5 միլիարդ դրամով։ Հարկային երկամուտները կկազմեն 30 միլիարդ դրամի չափով։ Կամ ընթացիկ տարվա ծրագրված երկամուտներից ավելին կլինեն 2 միլիարդ դրամով։ Արմատական փոփոխություններ են սպասվում աշխատավարձերի հաշվարկման մասով։ Խոսքը պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին է։ Առաջին անգամ երկրի պատմության մեջ կառավարությունը նախատեսում է անդրադառնալ պետական հատվածում աշխատողների վարձատրությանը։ Պետական բյուջեի նախագծի հետ ձեռնադատին ներկայացված է նաև պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի նախագիծը։ Այս օրենքի ընդունումից հետո ընդհանուր առմամբ պետական հատվածի աշխատավարձը կկարգավորվի միայն ու միայն այս օրենքով, այլևս աշխատավարձին չի վերաբերվի կամ աշխատավարձը չի կարող կարգավորվի այլ օրենքներով։ Այդ նպատակով 3.8 միլիարդ է հատկացվելու առանձին տողով, հաշվի առնելով էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումը, բյուջեից ավելի քան 1 միլիարդ է հատկացվելու է սակագնի փոխհատուցմանը։ Նախարարն այնուհետև ըստ առանձին ճյուղերի ներկայացրած բյուջետային հատկացումները, գյուղատնտեսությունը շարունակում է գերակա ոլորտ մնալ։ Բյուջեի 1/4 մասը այս տարի ևս կհատկացվի սոցիալականին, կենսաթոշակները հունվարի 1-ից կբարձրանան, փոխվել է դրանց հաշվարկման սկզբունքը։ Առողջապահության բյուջեի 5 միլիարդ ավելացումը պայմանավորված է հանրապետական հիվանդանոցի շահագործմամբ ու հանրապետությունից դուրս ուղեկրով իրականացվող բուժման ծախսերի ավելացմամբ։ 1 միլիարդով կավելանա պետական կառավարման համակարգի ծախսերը։ Նախագծի քննարկման առաջին փուլից հետո 42 հարցադրում առաջարկ է մուտք գործել կառավարություն։ Բարձրացված հարցերը ներկայացված բյուջեի շրջանակներում լուծում կստանան։ Կառավարության լիազոր ներկայացուցիչը լավատեսորեն եզրափակեց իր խոսքը։ Խորհրդարանական երկու գլխադասային հանձնաժողովների եզրակացությունը բյուջեի նախագծի վերաբերյալ դրական էին։ Համատեղ նիստերում ԱԺ հանձնաժողովները պատգամավորական խումբը և խմբակցությունը իրենց հավանությունն են տվել ԼՂ 2014 թվականի պետական բյուջեի նախագծին։ Դրական եզրակացություն են առնացել նաև 2014 թվականի պետական բյուջեի նախագծին կից ներկայացող բոլոր օրենքների նախագծերը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 2014 թվականի պետական բյուջեին պետական և ցեղական գաղտնի պարունակող ծախսերը օրինական են և հիմնավորված են։ Առանձին դիտարկմամբ հանդես եկավ պատգամավոր Վահրամ Բալայանը։ Մարինե Մկրտչյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։